Զինվորի մարտական ոգին ուղիղ համեմատական է մարտի ընթացքում նրա կատարած գործողությունների արդյունավետությանը։ Եթե զինվորը բարոյահոգեբանորեն պատրաստ չէ կատարել իր առջև դրված մարտական առաջադրանքը, ապա դրական արդյունքի ակնկալիքները հավասարվում են զրոյի եւ հակառակը։ Այսօրվա Արցախի պաշտպանության բանակի համաբանակային կոնֆերանսը քննարկման օրակարգ էր բերել բարոյահոգեբանական ապահովման խնդիրները մարտական գործողությունների նախապատրաստման եւ վարման ժամանակ։ Մենք չպետք է ուրանանք բարոյահոգեբանական ապահովման դերն ու խնդիրները եւ առանձնապես մենք որ մեր մաշկը վրա զգացել ենք Արցախյան պատերազմի ազատամարտի ժամանակ, երբ մարտական բարձր ոգով ազատագրել ենք մեր գրաված գյուղերը, փոքր թվականակով, մեծ թվականակով հակառակորդին պարտության ենք մատնել եւ միևնույն ժամանակ եւ պարտվողական հոգեբանությամբ փորձել ենք մեր հայրենիքի որոշ հատվածներ։ Դրա համար հենց այս կոնֆերանսի հիմնական նպատակն է, որպեսզի կարևորենք հոգեբանական ապահովման բարձր ոգու դերը մարտական գործողությունների ժամանակ։ Իրականում այն ամեն ինչի մասին խոսվում էր այսօր ոչ պակաս կարևոր է, քան սպառազինությունը։ Այսինքն մենք կարող ենք ունենալ ամենավերջին սերնդի եւ ամենահզոր հրթիռային համակարգ, բայց եթե մենք չունենանք զինվորներ, մասնագետներ, ովքեր պատրաստ են ինչպես մասնագիտական առումով, այնպես էլ հոգեբանորեն այդ զենքը կիրառել, սպառազինությունը կիրառել, ապա դա շատ արագ վերածվում է ընդհանուր մետաղի ջարդոնի։ Ինքը հոգեբանական պատրաստությունը զինվորի եւ սպայի ինչու՞ չէ, դա անընդհատ գործընթաց է, ինչպես բանակի սպառազինության թարմացում եւ այստեղ տարբերակում դնելը բավական բարդ է։ Չի կարելի մտածել, որ մենք եկանք ինչ-որ մի վիճակի եւ ունենք պատրաստված զինվոր եւ արդեն ամեն ինչ կարելի է այսպես համարել ավարտված աշխատանք ավարտված, այդպես չի լինի։ Մարտահրավերները փոխվում են, հակառակորդը չի քնում եւ նա ահռելի ռեսուրսներ է ծախսում հոգեբանական եւ տեղեկատվական պայքարի վրա։ Սա ենթադրում է, որ մենք նույնպես պետք է գործենք այս առումով, ընդ որում փորձենք գործել ոչ թե հետևից եկողի եւ պատասխանողի կարգավիճակով, այլ ինչու՞ չէ նաեւ նախարարցակ լինողի։ Կոնֆերանսի բանախոսները անդրադառնալով բարոյահոգեբանական ապահովման հիմնախնդիրներին դրանք դիտարկել են տարբեր տեսանկյուններից, միաժամանակ առաջարկելով լուծման ուղիներ։ Զինվորը պետք է իրեն ապահով զգա եւ վստահ լինի, որ մարտ է վարում ապահով խրամաբջիջից կամ կրակային դիրքից։ Պետք է հստակ պատկերացում ունենա, թե ինչ է իրեն սպասվում ռազմական գործողությունների ժամանակ, այդ թվում տեսարաններ, տարբեր զինատեսակների ձայներ, հոտեր։ Նա պետք է հոգեբանորեն պատրաստ լինի հաղթահարելու ստրեսը եւ մարտական առաջադրանքը կատարի սառնասրտորեն։ Եթե զինծառայողը տեղեկացում է, թե ինչի է հանդիպելու մարտում, սկսում է հոգեբանորեն նախապատրաստվել դրանց։ Եթե մարտի պայմանները ծանոթ են զինծառայողին, եթե նա լավ է յուրացրել իր կատարելի գործողությունները մարտում, որոնք դարձել են սովորական, ապա իրական մարտում այն կատարում է հմտորեն եւ նպատակասլաց։ Մարտական իրադրությունը սովորական անցալելու, դրա հանդեպ վախը հաղթահարելու համար մարտական պատրաստության ընթացքում զինվորը պետք է հայտնի կյանքին սպառնացող իրականին շատ նման իրավիճակում, ապրի այդ իրավիճակին բնորոշ հույզերը։ Հոգեբանական պատրաստության ընթացքում պետք է կառավարելի դարձնել զինվորի զզվանքի, վախի հույզերը, ինչպես նաև խղճահարության եւ մեղքի զգացումը։ Բարոյահոգեբանական դրական մթնոլորտը պակաս կարևոր չէ նաև խաղաղ պայմաններում։ Արդյոք զորամասերում հոգեբանական ծառայությունների իրականացման անհրաժեշտություն չկա, երբ հոգեբան մասնագետը կկարողանա հենց տեղում առաջին հոգեբանական օգնությունը ցուցաբերել։ Մասնագիտական տեսանկյունից լուրջ խնդիրներ այստեղ կան եւ մենք այդ առումով նույնպես պետք է փորձենք հասկանալ, թե ինչ ասել է հոգեբանական ծառայություն, ինչ ասել է հոգեբանական ներգործություն, ովքեր պետք է դրանով զբաղվեն, ինչ մասնագիտական որակներ պետք է ունենան եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս ուղղությամբ մենք պետք է գործենք եւ փորձում ենք գործել ոչ թե ինքնանպատակ, ինչ որ բան անելու տեսանկյունից, այլ խորությամբ հասկանալով, թե ինչ ենք անում եւ ինչի համար ենք անում։ Որտեղ նույն դիտակետ ծրագիրը, որը հաջողությամբ իրականացվեց նախորդ զորակոչի պարագայում եւ այժմ էլ բուռն ընթացքի մեջ է, հիմա ակտիվ փուլում է գտնվում, ապացուցեց, որ օրինակ զինվորների համար ամենացանկալի եւ ամենավստահելի բանակային ստորաբաժանում դա գնդերեսներն են։ Առանձին ելույթներում տեղ են գտել նաև մշակութաժամանցային, տեղեկատվական, քարոզչական, բանակ հասարակություն կապի ամրապնդման աշխատանքներին ու դրանց նպատակներին ուղղված հարցեր։ Դատելով նախկին փորձից, երբ մշակութային գործիչները անկախ մարտական գործողությունների արդյունքներից եւ ունեցած կորուստներից դիրքերում իրենց կատարումներով բարձրացնում էին զինվորների մարտական ոգին, կարևորվեց մշակութային միջոցառումների դերը բանակային կյանքում։ Ուշադրությունից դուրս չէր մնացել նաև սոցիալ-իրավական աշխատանքների կազմակերպումը ստորաբաժանումներում, ինչը
կբարձրացնի անձնակազմի ծառայողական պարտականությունների արդյունավետությունը։ Սոցիալ-իրավական աշխատանքի նպատակն է մարտական գործողությունների նախապատրաստման եւ վարման ժամանակ անձնակազմի գործունեության համար անհրաժեշտ սոցիալական պայմանների ստեղծումը։ Նրանց ընտանիքների անդամների սոցիալական պաշտպանության ուղղությամբ օրենքների եւ նորմատիվային ակտերի վերաբերյալ անձնակազմի պարզաբանումը, ծագող իրավական եւ կենցաղային հարցերի լուծման ուղղությամբ զինծառայողների անհրաժեշտ օգնության տրամադրումը։ Գաղտնիության ապահովման տեղեկատվական անվտանգության նկատառումներից ելնելով անդրադարձ եղավ նաև զինվորների կողմից հեռախոսների օգտագործմանը։ Հնչեցին տարբեր առաջարկություններ։ Գևորգ Ալթունյանը պատասխանելով վերոնշյալ խնդրին նշեց, որ աշխատանքներ են տարվում տեսակապի ներդրման ուղղությամբ, որ զինվորները հնարավորություն ունենան տեսակապով հաղորդակցվել ծնողների հետ։ Բարձրացված հարցերն ու խնդիրները իրենց լուծումները կգտնեն պետական գերատեսչությունների հետ փոխգործակցության շրջանակներում։